Լավ, հիմա ինչ որ քաղաքական գործընթացներ պետք է լինեն, թե՞ չէ, կսկսվեն, թե՞ չէ ձեր կարծիքով։ Տեսեք, ի դեպ մի բան էլ, հա, Նիկոլ Փաշյանը իր վերջին ուղիղ եթերներից մեկում հայտարարեց, թե ինքը ունի քաղաքական գործընկերներ եւ իր միակ գործընկերն իր ընտանիքն է։ Նախ ընտանիքը կարող է համարվել գործընկեր, թե՞ չէ, ինչպես կգնահատեք նրա այս հայտարարությունը եւ ապաստորեն, դուք ասում եք կառավարություն ծեվավորի։ Պետք է ի վերջո քաղաքական ուժերի թեկոս խորթաննում եղած քաղաքական ուժերի հետ հա ու չոր ծրագրեր կնարկվեն։ Միգուցե կոալիցիոն կառավարություն են ձևավորում։ Չգիտեմ, եթե օրինակ իշխանության դեպքում ենք ասում կամ չգիտեմ արտախորհրդարանական ինչ որ ուժերի հետ բայց մարդը հայտարարում է որ ասում է ինքը ճունի քաղաքական գործընկերներ։ Եկեք ասեք ո՞նց էք պատկերացնում ես գործընթացը։ Կարծես ինչ որ քաղաքական գործընթացներից դուրս է եկել։ Ես չեմ կարողանում ինչ որ անոնտալ արտեն Հայաստանում եղող նոցող քաղաքական կյանքին։ Շատ լավ, այ դա ինքը բարդ հարց է։ Դրա համար պիտի հասկանալ այս իրականության ծուղակները, որոնք շատ չեն, բայց վտանգավոր են։ Հասկանալ մենք ինքնակամ բարձրացած зерքերով գնում ենք մտենք այդ ծողակները թե մենք ուզում ենք հուսափել այդ ծողակներից գիտեք պետք չի այդքան շատ ցուրտ ընդունել որովհրա ասում են նոր կառավարություն 21-րդ դար է երբ որ մի գործը տապալվում է պետության շահը պահանջում են նոր կառավարություն գնում են նոր կառավարություն ձևավորման այդ քաղաքացին հանրությունը ղորթարանական ուժերը պետք է շատ հագիստ վերաբերվեն դրան հիմա ես ուզում եմ մենք ծուղակները ես իմ մեջ գա ֆիքսել եմ այն 4-5 ծուղակ կա մենք դրա առաջ կանգնած ենք ծուղակ առաջին ադրբեջանը չի հarczակվի ցույլ չեն տա համավարակի ժամանակ դա հնարավոր չէ ամենավտանգավոր ծուղակնա որովհետև մի պահ բաց թողեց իրավիճակը եւ ադրբեջանը լուծեց ղերտերությունների հետ այսպես կոչված հարցակման աչք կփակելու խնդիրը ինքը գնալու այդ տարբերակին Գերմանիայում var Արցախի ներկայացությունը փակվել։ Հաջորդ ցուղակը, համավարակը ինքն իրան կանցնի։ Ամբողջ աշխարհում կանցնի, համավարակը մի օր անցնելու է, դրա գինը կարող է լինել շատ ողբերգական, եւ ը պարզ ասած համավարակը ինքն է չի անցնելու։ դրա համար պետք է աշխատել։ Ցուղակ 3։ Կա տպավորություն իշխանության մեջ 18 թվի պատկերացումների մեջ են։ Հեղափոխությունը դա մարդ բռնելն է։ Հեղափոխությունը մարդուն բանդ տանելն է։ Ամենևին տենց չի հերապողությունը հնարավորությունների նոր փուլն է ծուղ բայց մինչև հիմա հարությանը կերակրում են գաղափարով հենց մի բան սրանքը բռնեմ նրանքը բռնեմ նրանքը բռնեմ այլ արդեն պատասխանը անջում է է բռնի բռնի դրանա գա ծուղակ չորրորդ ծուղակ չորրորդ օրակարգը մեր չի փոխվել հա 18 թվին ոնց եկել ենք այդ օրակարգնա սա պետք է լինի բանդում սդ դ պետք է լուծարենք զու գույքերը կխលենք կբերենք կտանք աղքատներ, լսեք, չի կարող, երբ որ ամբողջ աշխարհը փոխվելա, այս համավարակի պատճառով, երբ որ տնտեսական հարյուրամյա կապեր են խզվել, երբ որ եվրամիության փլուզման մասին է խոսքը գնում, երբ որ ամերիկյան տնտեսությունը ցույցաբերում է աննախադեպ ըը պրոբլեմներ, չի կարող Հայաստանի իշխանության եւ Հայաստանի հարուցան օրակարգը նույնը լինել։ Մեր օրակարգն էլա փոխվել։ Մեր օրակարգը ոչ 18-ին, ոչ 17-ին, ոչ 16-ին է։ Մեր օրակարգը 2020 թվականինն է։ Ինչ է ընդհادرում, ա. ամեն գնով կասեցնել համավարակը, ամեն գնով հաստնել տնտեսության բլուզման բլուզումը դուր չտալուն, ամեն գնով հաստնել ղազուցյան ամնակ ղազուցյան անվտանգության բարձրացմանը, որ չ չ չգտնենք բանի մեջ, պատերազմի մեջ։ Սանզազերծենք որ Ադրբեջան չմտնի։ Թույլ չտանք volna պատերաստանցazer։ Մենք 3 խնդիր ունենք եւ 5 ծուղակ։ Եթե մենք այս ծուղակներին պատրաստենք, ինչպես 18 թվին ձերքներից վերայս խաղաղ թավշի եղանակով հայտնվել այդ ծուղակներով, գիտեք, լինում են նաեւ պետություններ, որոնք իրենց հիմարության պատճառով, հասարակությունները, որոնք իրենց հիմարության պատճառով անում են մեծ խալներ, բայց ես վստահ եմ, որ մենք չենք կարող մեզ տես բան թույլ տալ։ Դրա համար ցանկ հաջորդին պետք են քաղաքական process-ը, իհարկե պետք են։ Պեճ է դա, իհարկե շատ դժվար է հաշվի առնելով համավարակ բաց մեր հասարակության մեջ առնվազն 15-20% կա դիտակից բավական ղիրտ շերտ, ամենպես շատ ավելի շերտ կան իդեպ շատ ալիեր կներով։ Եվ մենք պարտավոր ենք իրար լծելով, իրար հանդուրժելով գնան առաջ։ Իսկ ինչ վերաբերում է ով խոսում ասում հնին են ուզում, կա՞։ ეგեք շատ պարզ, այդ edge-ը պետքա միա, այդ բանը պետքա շատ հստակ պատասխան տալ։ Կա անցյալ, անցյալի edge, անցյալի pool, անցյալի իշխանություն։ Մենք դա անցել ենք։ Կա ներկա ներկայ edge, ներկայ pool։ Okay։ Հիմա խոսքը գնում է ապակայի իշխանություն ձևավորելու, ապակայի Հայաստան, ապակայի թիմեր ձևավորելու մասին։ Միայն եւ միայն ապակայի, որտեղ տեղ պետք է ունենալ։ Դերակատարում ունեն, եմ։ Կարող մարտիկ։ Հա եւ մարտկաս հետիկա բաժանել, անցալ ներքան service-pital։ Մարտը կամ կարող է, կամ անկարող։ Մարտը կամ կիրթ է, կամ տգետ է։ Մարտը կամ ունակ է գործանելու, կամ ունակ չէ։ Եվ այս ապակայի Իշխանության ապակայի թիմերով պետք է լինեն M մարտիկ, որոնք ունակ են, կարող են, թե գետ չեն կրթված են։ Եվ իմ համար որևէ խնդիր չկա, դա կնի իմ քայլից, թե ՀԿ-ից, թե նոր ուժերից բարգավաճից, չգիտեմ։ Դա էլ այդ edge-ը պիտի հագվի դու ստեղից ես դու ընդ դերից են։ Բաժանումը մեկն է, դու կարող ես, դու կրթված ես, թե դու թե դես այդ վիճակի չես։ Սա էլ լինել, ապակայի իշխանությունը սա է։